Վարչապետի իրավական գծով խորհրդական Աննա Վարդապետյանի քրեական վարույթ իրականացող մարմնի գործողությունների միջամտության վերաբերյալ փաստերեն հրապարակվել, սրանք մարտի 10-ի տեսանթի, այո, դրա մասին է խոսքը, եւ դրա համար էլ այդ փաստերը մենք անարձագանք չենք թողել։ Ուղարկել ենք վարույթ իրականացնող մարմնին, դրանով քրեա դատավարական գործընթացը մի մասով իրականացվել, մի մասով իրականացվում։ Այսինքն այն ինչ որ շարունակում է պաշտոնավարել վարչապետը, մի րոպե, կառավարությունից որևէ արձագանք չի եղել, եւ դուք արտահոսքի վերաբերյալ եք քննություն ստել, այլ ոչ թե փաստի արդի, որ նա խմբագրում է քրեական գործերը եւ դուք ճանոթ եք դրա տեսանյութն է։ Չէ, դուք տեսանյութն եք տեսել։ Դրա իրավական գնահատականը չեք տեսել, ճիշտ է։ Ամրան Մակինյանը հայտարարել է, որ դուք արտահոսքի վերաբերյալ եք քրգործածել, ինչպես օրինակ բոլոր գործընթացներով կարող է իր կարծիքը պնդել ու շարունակել։ Այստեղ այո, մենք այն մասով, որը որ կայացվել է որոշում, մենք գտել ենք, որտեղ հանցագործության դեպք չկա։ Չկա, այսինքն ձեր կարծիքով վարչապետի կաբինետի ցանկացած մեկը կարող է նախկին իշխանության կամ ցանկացած քաղաքացու վերաբերյալ քրգործերին միջամտություն ցուցաբերել, խմբագրել, առաջարկություններ անել։ Ինչու՞։ Որովհետև դա չի փաստը։ Ինչն է փաստը։ Ձեր կալման փաստը ո՞րն է։ Փաստը այն է, ինչ որ վարույթի ընթացքում պարզվել է, որ խոսքը վերաբերվել է կոնկրետ մասնագիտական քննարկումների մասին։ Այսինքն վարչապետի խորհրդական իրավունքը մասնագիտական քննարկման մասին է։ Նա որպես վարչապետի այդ փաստական տվյալների այդ նյութերով ձեռք բերված, նա որպես վարչապետի խորհրդական չի գործել։ Գնել եք մարդու պաշտպան էսով է գործել, ինչի մասին։ Չեմի վարքյան, հիմա որ այստեղից քայլենք, դուք մոտենաք, ասեք, ես այսպեսի մի հատ իրավական խնդիր ունեմ։ Բայց դուք իրավունք ունեք, օրինակ, իմ մասով քրեական գործ խմբագրել։ Դուք ես բան եմ հարցնում ձեզ, ասում եմ, որ գաք ինձ հարցնեք, այսպեսի իրավական խնդիր ունեմ, ինչ կարծիք եք, ես կարող եք չզնանալ, ես ձեզ իրավական խորհրդատվություն տամ։ Հիմա բարի կամքի դրսևորում է թույլ տվել այդ աղջիկը։ Այո։ Խորհրդատվության համար վարձակապել։ Այսինքն նա իր մասով է աջակցություն ցուցաբերում։ Դուք անլրջացնում եք թեման, ես ձեզ ասեցի, կարող եք ամբողջ process-ին, ոչ, հետևեք դատական process-ը նաև դրանով գնալու։ Գնացեք, կարտացեք այդ որոշումը, եւ այդ որոշման մեջ դուք կտեսնեք գնահատականներ։ Հետո կտակ ձեր գնահատականը։ Ամենայն անկեղծությամբ դուք մանրամասն նայել եք տեսանյութը ու փաստերը հետևել եք, ուշադրություն դարձել եք որպես մասնակից։ Ես հետևել եմ կայացված որոշման նկատմամբ դատախազական հսկողությանը եւ եկել եմ հետեւության, որ այդ փաստով կայացված որոշումը օրինական եւ այն վերասնել։ Այդ աղջիկին շահագրգռվածություն է, ներողություն, այդ աղջիկին։ Չեմ կարող ասել, դա իրան պետք է հարցնեք։ Չէ, իմ գործընկերների հետ դա կապ չունի։ Իմ համար կարևորն այն է, որ վարույթն իրականացվի օրինական։ Եթե որևէ մեկը փաստաբան է վարձում, թե որևէ մեկի հետ խորտակցում է, օրենքով սահմանված եղանակներով դա ինչ չի մտնում։ Այսօրվա դատարանը ինձ փաստաբանական ծառայություն մատուցել։ Այո, վարչապետի։ Ժողովուրդ, ես այդ հարցի վերաբերյալ շատ հստակ ասեցի, կարգավիճակը չի խոչընդոտում։ Ոնց կարգավիճակը չի խոչընդոտում։ Ասում եմ, կարգավիճակը չի խոչընդոտում մարդկանց, այստեղ կարևորը թե ինչ հարցերում խորհրդատվություն իրականացնելու։ Կոնկրետ քրեական գործով։ Կոնկրետ քրեական գործի իրավական հարցի մասին է խոսքը։ Ինչ իրավական հարցի մասին է խոսքը։ Եթե այդ իրավական արտահոսքը, ես ասում եմ կապուն։ Ես ասում եմ, եթե նախկին իշխանությունների օրոք նման բանին է, հիմա վարչապետի օգնությամբ։ Ոչ, ոչ, դուք բացառիկ եք։ Դե այդպես է կարծում դուք վարվեք ինչպես ուզեք։ Վարչապետի պաշտոնը այս պահին ինչ պաշտոն է։ Եվ որ օրենսգրքում, որ օրենսգրքում կա այդ անունը ձևակերպած, այդ եզրույթը, վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար։ Դուք դա կարծում եք, որ դատախազը պետք է ճարցի պատասխանը։ Ես չեմ կարծում, դուք իրավաբան եք ու կարծես ամեն ինչ։ Ահա, այ հիմա հենց հիմա դուք դες հակասեցիք։ Ինչի՞ եք որպես իրավաբան ինձ հարցում։ Ես հիմա կարծում եմ, դե քանի որ դուք, առարկում եք մի րոպե, քանի որ դուք առարկում եք, դրա համար ես այդ հարցով որպես իրավաբանական գիտությունների պրոֆեսոր Գևորգ Դանելյանը պնդում է, եւ մի շարք իրավաբաններ, կարելի ասել ողջ իրավաբանական համույթը, բացի մի քանի Սուրբ Կովերից, պնդում են, որ այսպիսի ձևակերպում եզրույթ, Սուրբ Կովերը դա լրագրողական, այսինքն նրանք, ովքեր սիրով ծառայում են իշխանության բոլոր քմահաճությունների իրավաբանները, թույլ տվեք ավարտել, նա պնդում է, նրանք պնդում են, որ այսպիսի եզրույթ լրագրող ձեզ թույլ եք տալիս իր որևէ իրավաբանի առանց բացառության։ Ես ասացի չակերտավոր ծառայող։ Դուք խնդիրը։ Դուք ո՞նց կընդունեք, եթե չէ՞ մի րոպե, դուք ո՞նց կընդունեք, եթե որևէ իրավաբան, որևէ լրագրողի ասի, օրինակ, հորթ։
Սուրբ կովերը սրանք հետ համեմատության մեջ է ասում։ Դե ուրեմն թողեք այդ եզրույթը եւ մասնագիտական հարց տվեք, ես ձեր հարցին պատասխանեմ։ Լավ, շնորհակալություն։ Ես եթե ինչ որ մարդիկ ներողություն ինձնից պահանջին, հասած կխնդրեմ։ Ասածս այն է, որ նրանք իրավաբանները պնդում են, որ սահմանադրության 39-րդ հոդված ասում է, որ ընդհանրապես մարդը ով հրաժարական է տվել, դադարում է գործել։ Եվ չկա վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար եզրույթ որևէ օրենսգրքում, որևէ տեղ չէ գտնի, այդ թվում նրա նկատմամբ սոցիալական երաշխիքներ տրամադրող որևէ դրույթ։ Եվ հետևաբար այս անձը այս պահին այդ պնդումը իհարկե չեն անում, բայց ասում են, որ իշխանության յուրացման հետ մենք գործ ունենք, և նա այս պահին փաստորեն կառավարում է նակառավարական շենք, առանձնատուն և այլն, այսպես բոլոր արտոնություններից օգտվում է և պետական ռեսուրս ները ծառայեցվում է իր շահին։ Ինչ կասեք այս մասով։ Կասեմ հետևյալը։ Սահմանադրության կարգավորումները վիճարկվում են տարբեր գիտնականների կողմից։ Եթե նույնիսկ արձանագրում ենք, որ գործ ունենք սահմանադրական վեճի հետ, սահմանադրական վեճերը լուծող մարմին Հայաստանի Հանրապետությունում կա։ Եթե փորձում ենք որևէ անձի կամ անձանց մեկնաբանությունների արդյունքում տեսնել հանցագործության փաստ, մենք ուսումնասիրել ենք դա եւ այդտեղ հանցագործության փաստ չենք տեսել։ Դուք ուսումնասիրել եք, կա սրա գրավոր եզրակացությունը, կարո՞ղ եք օրինակ տալ։ Մենք հարցում ենք ունեցել, հարցմանը պատասխան է տրվել, որ բարձրացված առերևույթ վեճը սահմանադրաիրավական բնույթ ունի, իսկ սահմանադրաիրավական բնույթ ունեցող վեճերի լուծման լիազորություն դատախազությունը չունի։ Պարոն Դավթյան, պատերազմի հետ կապված մի հարց։ Ես սա վերջինն էլ եւ ավարտում չնամ։ Ձեր տհաճությունը ներկայացրեց, ձեզ համար նույնքան տհաճ է, երբ օրինակ դատավորներին վնգստացող են անվանում, ձեզ համար նույնքան տհաճ է, երբ շնաբարոդ ուսպրտուկներ արտահայտում են։ Իմ համար միշտ տհաճ է հրապարակային ցանկացած վիրավորական արտահայտություն։ Քիչ առաջ ես հանձնաժողովում իմ խոսքի մեծ մասը նվիրեցի այդ թողեք վերջացնեմ։ Այո, ես քիչ առաջ հանձնաժողովին ներկայացրեցի իմ հիմնավորումները եւ իմ նախաձեռնությունը, իսկ հոպես երբ եք միջերու գնացեք, պատահվել ենք իրար, շոկեցի արդ։ Դե երևի սիրում եմ անկեղծ լինել դրանից է։ Այն աստիճան եմ ես տեսել դրա վտանգները, որ ես նույնիսկ դա քրեականացման նախաձեռնություն եմ ցուցաբերել։ Հետևաբար իմ գնահատականը տարբերակված չէ բոլոր դեպքերում։ Բոլորի դեպքերում տեսել եւ չէ, հատկապես այդ ժամանակ չեմ տեսել։ Ես իմ վերլուծությունները շատ պարզ ներկայացրեցի։ Պարոն Դավթյան, պատերազմի պարտության հանգամանքները քննելիս դուք այստեղ հայտարարեցիք, կարծեմ, եթե ճիշտ եմ հիշում, թիվը 1650, այո, քրեական գործը հարուցվել։ Կարող եք նշել այս 1650-ից քանիսն է, որ հարուցվել է Հայաստանի քաղաքացիների եւ ռազմական գործիչների կամ պատերազմի մասնակցի ծած անձանց նկատմամբ, քանիս է Ադրբեջանի եւ արդյոք հարուցված քրեական, արդյոք այն անձին, որոնց դեմ քրեական գործը հարուցվել, դրանց մեջ կան Բարսաշյան պետական պաշտոնյաներ, այդ գործող կառավարության այդվում։ Թվաբանական զուտ տարբերակում չենք իրականացրել, եթե ձեզ ուղիղ դա անհրաժեշտ է, կարող ենք դա ներկայացնել։ Այս պահին, այո, բազում գործերով հետապնդումներ կա, այդ թվում բարձրաստիճան զինվորականների, բայց նրանց վերաբերյալ տվյալները Նիկոլ Փաշինյանի նկատմամբ օրինակ որևէ գործընթաց կա, քանի որ պարբերաբար քաղաքական գնահատականներից եք ավարտում, քաղաքական գնահատականները մի կողմ թողնենք, որ ասում են դավաճանություն է եղել եւ այլն, բայց նաեւ իրավական հստակ հայտարարություններ իմ գործընկերուին նշեց Մովսես Հակոբյանի հայտարարությունը, մյուսներին գլխավոր շտաբի հայտարարությունը, այո, այսինքն նաեւ որոշակի փաստական հանգամանքներ են ներկայացվել, որ Փաշինյանի եւ նրա թիմի կողմից առերևույթ դավաճանություն է տեղի ունեցել։ Շատ լավ, մենք առիթ ունեցել ենք դրա մասին հրապարակային խոսել, կան քրեական գործեր, այդ թվում հենց Մովսես Հակոբյանի հաղորդման իմ վրա հարուցված քրեական գործը, որով ստուգման առարկա է բոլորի Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական առանց բացառության բոլոր անձանց առարկները, եւ բոլոր անձանց առարկներին այդ քրեական գործով տրվելու են իրավական գնահատականներ։ Փաշինյանի վերաբերյալ կա գնահատական տրվելու է։ Ասում եմ, բոլոր անձին առանց բացառության։ Դավթյան, կներեք, ոչ։ Արտակին, այսինքն
իրավապահ կառույցների, միջազգային իրավապահ կառույցների հետ ինչպիսին է Հայաստանի դատախարության հարաբերությունը, որովհետև մենք ունենք հետախուզվողներ, որոնց այդպես էլ չկարողացան հետևել, դա հաճախ նախկին պետի հետ կապված առհասարակ կալանքը վերացվեց, եթե ես ճիշտ եմ հիշում Ռուսաստանի Միքայել Մինասյանի դրանք բոլորը ասեմ, համագործակցությունը շատ բարձր մակարդակի վրա է, շատ լավ, դրա համագործակցությունը շատ բարձր մակարդակի վրա է, բայց յուրաքանչյուր պետություն ունի նաև ներպետական իրավակարգավորումներ, իսկ շատ հաճախ միջազգային համագործակցությունը ինքը հղումներ է կատարում հենց ներպետական կարգավորումների վրա, ամենատարբեր պատճառները կարող են լինել ներպետական օրենսդրությամբ սահմանված, որով առկա լինի այդպիսի հիմք անձին հանձնելու։ Մենք ինքներս էլ մեր շատ մտերիմ, այսպես կոչված գործընկերների հետ ունեցել ենք հարաբերություններ, որ օրինակ նրանց որևէ հետախուզվողի ենք հայտնաբերել, բայց մեր ներպետական օրենսդրության կարգավորումների համաձայն մերժել ենք հանձնումը։ Այսինքն բոլոր անձին տեղավորվել են այդ ներպետական օրենսդրության։ Մեր գործընկերները իրանք իրանց հիմնավորումները իրանց գործնեության մեջ։ Կոնկրետ Գևոր Կոստանյանի հետ կապած ասացի, որ միջազգային ոնց էր ոստիկանություն, Ինտերպոլը քաղաքական է, համարել եղել է։ Դրա մասին էլ խոսեմ ու ես հասկացա։ Եվ չի ստացվում, որ դատավորներն ինֆորմացիա խառնեն։ Մի տարի հետո ձեզ կտեսնենք։ Չէ, ով ասում, ես ամեն ինչ գալիս եմ։ Հարայի շահի համար դուք եք ցտասում, որ այս գործերը թվարկեմ նաև մարտի 1-ի գործը կալանքների, այսպես որ չեն տալիս դատարանները կալանք։ Ոչ, չի ցտասում։ Ես հարցը պատասխանեմ։ Ոչ, որովհետև ձեզ դյուրիմացության մեջ էին գցել։ Ինտերպոլը միջազգային կառույց չէ, որը հետապնդումների հիմնավորվածության կամ իրավաչապության մասին է խոսում։ Շատ հստակ Ինտերպոլը իր պատասխաններում ասում է, որ այս մարմինը ապահովում է միջազգային համագործակցությունը, բայց խնդիր ունի չեզոքություն ապահովելու։ Եվ ինքը ձևակերպումներ ունի, այդ փաստաթղթերը գաղտնի են, ես չեմ կարող կոնկրետ անձինը վերաբերել, որտեղ հստակ ասում է, սա գնահատական չէ մեղադրանքի իրավաչապությանը, այսինքն կոնկրետ վարույթի իրավաչապությանը գնահատական չէ, բայց բազմաթիվ միջազգային կոնֆլիկտներ կարող են լինել, ներպետական, ներքաղաքական իրադրություններ կարող են լինել, որոնց առնչության փաստը արդեն բավարար է լինում շատ հաճախ, որ Ինտերպոլը ինքը իր ուղիներով համագործակցություն չի իրականացնում։ Մենք տեսնում ենք, որ նրանք այստեղ չեն։ Մենք տեսնում ենք, դներս թշուճան։ Դա ինձ է կարծում, այստեղ չէ, շատ վատ է, որ այստեղ չէ։ Ինչու, այսինքն դատախազությունը կամ սխալ մեղադրանք է։ Ոչ մի սխալ մեղադրանք չի արել։ Կամ սխալ քրեական հետապնդում է, եւ կամ չի կարողանում նրանց վերացնել, դրանք արդեն ասացի տարբեր երկրների իրավական կարգավորումներով կարող են իրականացնել, քանի որ քաղաքական երանգներ է տեսնում, այսինքն չէ, չկա այդպիսի բան։ Ես վստահեցնում եմ, որ ինքը մեղադրանքի քաղաքական կամ իրավական լինելու պատասխանատվություն չունի, որի մասին հենց ինքն է խոսում։ Բայց ինչու՞ չի հետաքրքրվում։ Ասում եմ, որովհետև ինքը ասում է, իմ միջազգային այս կառույցի չեզոքությունը ցույց տալու համար, ասում է, միջազգային կոնֆլիկտների, ներպետական, ներքաղաքային կոնֆլիկտներին առնչվող, նույնիսկ կարող է մենք ունենանք իրավիճակ, որ ներքաղաքական որևէ զարգացման, ասենք օրինակ ակցիայի եւ այլնի հետ կապված, ունենանք ավանդական հանցագործություններ, ասենք սպանություն մյուսմյուս, բայց մենակ ենքանով որ դա առնչվում է տիրույթին, այս միջազգային կառույցը իր հավաստում են իր չեզոքության, ստեղ ինքը իր համագործակցության ուղիները չտրամադրի։ Դրա մասին չեմ կարող այսօր խոսել։ Իմ արքան իրար հետևից չի վարձ։ Ադրբեջանի դատախազի հետ այս ֆորմատով որևէ քննարկումներ ունեցել եք Հաջողություններ մաղթեմ, պարոն Դավթյան։ Պարոն Դավթյան, Աննա Վարդապետյանը կարող է շարունակել իրավական աջակցություն ցուցաբերել, թե չականում Ես չեմ զրում ժողովուրդ։ Ես ձեզ հարգեցի ժամերով կանգնեցի։ Ես վասկը պետք չի։